Բարև ձեզ, բարեկամներ, բացիվին է կրկին եթերում, իսկ այսօր, քանի որ օրը երեքշաբթի է, բնական է, օրինապաշտ քաղաքացի ավանդական հաղորդաշարի հերթական եթերի օրն է, և ինչպես միշտ մենք տաղավարում այս օրը հյուրընկալում ենք որպես կանոն լև գրուպ պաստաբանական կառույցի ներկայացուցիչներին, և այսօր այդ ընկերությունից մեր ծրագրի ցանկալի հյուրն է Լարիսա Բաղդասարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լարիսա, այսօր մեր ուկնդիրների համար, բաստիվի ուկնդիրների համար, խոսելու ենք ամառային արձակուրդներին առնչվող մի շարք հարցերի մասին, և պիտի ասեմ, որ բազմաթիվ են թե բողոքները կապված արձակուրդների տրամադրման և վճարման հետ։ Վերջերս էլ ձեր ընկերությունը, ձեր գրասենյակը բավականին այսպես հանգամանորեն անդրադարձավ պաշտպանության նախարարության արձակուրդին առնչվող որոշակի բացահայտումների և ոչ նորմալ վճարումների հետ կապված մի շարք հարցերի։ Կասեք, որքան է կազմում ամենամյա նվազագույն արձակուրդը, և ինչ կարգով է ամենամյա արձակուրդի համար աշխատողը որպես կանոն վճարվում։ Շատ լավ, ամենամյա նվազագույն արձակուրդը տևողությունը կազմում է 20 աշխատանքային օր հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 օր։ Իհարկե, գործատուի և աշխատողի միջև կնքված աշխատանքային պայմանագրով կարող է նախատեսվել ավելի երկար ժամկետ, կամ ներքին իրավական ակտերով գործատուի նախատեսված լինի ավելի երկար ժամկետ, սակայն նշվածը չի տարածվում, բացառություն է այն դեպքը, երբ որ կազմակերպությունը ֆինանսավորում է համայնքային կամ պետական բյուջեից, կամ ինչպես նաև կենտրոնական բանկի դեպքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի դեպքում գործատուն բնականաբար միջին աշխատավարձ է վճարում աշխատողին, միջին օրական աշխատավարձն է հաշվարկվում, համապատասխանաբար բազմապատկվում է նշված արձակուրդի գնալու օրերին։ Նշված արձակուրդի օրերից կարող է աշխատողը օգտվել ինչպես մաս-մաս, այնպես էլ ամբողջությամբ, ուղղակի մասերով, եթե վերցվում է, ապա հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում այն չպետք է պակաս լինի 10 օրից, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում չպետք է պակաս լինի 12 աշխատանքային օրից։ Ինչպես է վճարվում աշխատողը նշված դեպքում, գործատուն պարտավոր է արձակուրդի գնալուն նախորդող 3 օր առաջ նշված գումարը փոխանցել աշխատողին, իսկ եթե գործատուի կամքից անկախ հանգամանքներով գումարը չի կարող փոխանցվել նշված ժամկետում արձակուրդի գնալու նախորդող 3 օրվա ընթացքում, ապա արձակուրդի գնալուց հետո 3 օրվա ընթացքում նշված գումարը պետք է փոխանցվի աշխատողին։ Իսկ եթե նշված սահմանված ժամկետում աշխատողը չի վճարվում, արձակուրդային այս քնչի ստանում, ապա վերջինս կարող է նշված չստացված օրերի համամասնությամբ իր արձակուրդի գնալու օրերը երկարաձգել, ինչպես նաև պահանջել, որպեսզի նշված օրերի համար ևս վերջինս վարձատրվի միջին օրական աշխատավարձի չափով։ Ես գիտեմ, որ կա արձակուրդի այլ տեսակներ ևս, օրինակ հղիության հետ կապված, կարող ենք ասել, նշել, որոնք են դրանք։ Այո, խոսքը վերաբերում է նպատակային արձակուրդներին, նպատակային արձակուրդներից է օրինակ հղիության և ծննդաբերության արձակուրդը, մինչև 3 տարեկան երեխայի խնամքի համար տրամադրվող արձակուրդը, ուսումնական արձակուրդը, պետական և հասարակական նպատակներով վերցվող արձակուրդը, չվճարվող արձակուրդ, ինչպես նաև հայրության հետ կապված տրվող արձակուրդը։ Նշված ժամկետներում արձակուրդի ժամանակահատվածում աշխատողի աշխատատեղը պահպանվում է, և բացառությամբ կազմակերպության լուծարման, ինչպես նաև եթե գործատուն անհատ ձեռնարկատեր գործատուի գործունեության դադարեցման կամ պետական գրանցումն ուժը կորցրած ճանաչելու կամ ավավեր ճանաչվելու դեպքերում, մյուս բոլոր դեպքերում աշխատողի աշխատատեղը պահպանվում է արձակուրդի գնալու ժամանակահատվածում։ Լավիսա, ես կարծում եմ, որ շատերին կհետաքրքրի, որքան արձակուրդ է տրամադրվում հղիության, ծննդաբերության դեպքում, և դրա համար արդյոք աշխատողը վճարվում է։ Շատ լավ, հղիության և ծննդաբերության արձակուրդից օգտվում են աշխատող կանայք,
ուրեմն 140 օր է, 70 օր հղիության, 70 օր ծննդաբերության, բարդ ծննդաբերության դեպքում 155 օր է, 70 օր հղիության և 85 օր ծննդաբերության, մեկից ավել երեխա ունենալու դեպքում 180 օր է, 70 օր հղիության և 110 օր ծննդաբերության. Նշված արձակուրդը տրամադրվում է միանվագ ձևով, և եթե օրինակ ծննդաբերում է ավելի շուտ աշխատողը, ապա այդ հղիության արձակուրդի օրերը գումարվում են ծննդաբերության արձակուրդի օրերին, այսինքն ցանկացած դեպքում 140 օր արձակուրդ տրվում է որպես կանոն։ Նաև հղիության ծննդաբերության արձակուրդի հետ միաժամանակ նախատեսված է արձակուրդի տեսակ, եթե նորազնի է որդեգրում աշխատողը, վերջինիս նորազնին որդեգրելու պահից սկսած 70 օր աշխատողին տրվում է արձակուրդ, կամ եթե խնամակալ է նշանակվել նորազնի, էլ 70 օր արձակուրդ է տրվում վերջինիս, նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունենալու դեպքում աշխատողին տրամադրվում է արձակուրդ էլի երեխայի մինչև երեխայի ծնվելու օրվանից 70 օրական լրանալը մինչև։ Պետության կողմից ծնելիությունը խթանելու նպատակով որպես կանոն ընտանիքը ֆինանսավորվում է, այսինքն ֆինանսական աջակցություն է ստանում պետության կողմից, դրա մեջ է մտնում այդ թվում այրության նպաստը, մինչև 2 տարեկան երեխայի խնամքի համար տրամադրվող նպաստը, սույն դեպքում, տվյալ դեպքում ծնողին տրամադրվում է մայրության նպաստ, և վերջինս տվյալ մայրության նպաստը հաշվարկվում է հետևյալ կերպ, եթե 140 օր է հղիության և ծննդաբերության արձակուրդը, այդ բոլոր ժամանակահատվածի համար միջին օրական աշխատավարձ է սահմանվում ու համապատասխան օրերին բազմապատկվելու արդյունքում ստանում է իր մայրության նպաստը։ Այսինքն ցանկացած դեպքում հղի կանայք նշված իրավունքից օգտվում է։ Այսպիսի մի հարց կա, որը նույնպես մեր ունկնդիրներին շատ հետաքրքրում է, և նրանք ուզում են անպայման տեղեկանալ, մինչև 3 տարեկան երեխայի խնամքի արձակուրդի դեպքում ինչ ժամանակահատվածով է աշխատողը նպաստ ստանում։ Շատ լավ, ինչպես նշեցի, նաև արձակուրդի տեսակ է հանդիսանում, մինչև 3 տարեկան երեխայի խնամքի համար տրամադրվող արձակուրդը, եթե վերջինս փաստացի խնամողն է հանդիսանում երեխայի, դա կլինի մայրը, դա կլինի հայրը, այսինքն կամ հայրը, կամ մորը, կամ մորը կամ հորը տրամադրվում է մինչև 3 տարեկան երեխայի խնամքի արձակուրդ, սակայն նպաստը տրամադրվում է, ինչպես ես նշեցի, մինչև 2 տարեկան երեխայի լրանալը, այսինքն թեև արձակուրդը տրամադրվում է 3 տարով, սակայն վճարվում է 2 տարվա կտրվածքով աշխատողը արձակուրդի գնալիս նշված դեպքերում։ Լարիսա, իսկ որ դեպքում աշխատողը կարող է վերցնել ուսումնական արձակուրդը։ Շատ լավ, միջին մասնագիտական կամ բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվելու նպատակով աշխատողին տրամադրվում է 3 աշխատանքային օր քննությունների նախապատրաստվելու և հանձնելու համար։ Նաև տրամադրվում է արձակուրդ սովորող աշխատողներին, մասնավորապես հանրակրթական կամ միջին մասնագիտական կամ բարձրագույն ուսումնական հաստատությունում սովորող աշխատողին, տվյալ հաստատության միջնորդությամբ տրամադրվում է արձակուրդ, ընթացիկ քննությունների նախապատրաստվելու և հանձնելու նպատակով 3 աշխատանքային օր, ստուգանքների նախապատրաստվելու և հանձնելու նպատակով 2 աշխատանքային օր, լաբորատոր աշխատանքներին մասնակցելու նպատակով աշխատանքային պլանով նախատեսված աշխատանքային օրերի սահմանված ժամկետում, պետական քննություններին պատրաստվելու և հանձնելու նպատակով 6 աշխատանքային օր է տրամադրում, իսկ դիպլոմային աշխատանք նախապատրաստելու և պաշտպանության համար տրամադրվում է 30 աշխատանքային օր։ Մեր քաղաքացիներին այսպիսի հարցել է հետարկում, և բողոքները այդ առումով շատ-շատ են, որ ասենք տարբեր պետական հիմնարկներից, դատարաններից, ոստիկանությունից, ինչպես նաև այլ նմանատիպ կառույցներին, մարդկանց երբ հրավիրում են իրենց մոտ, այնպես այնտեղ այդ հաղորդագրության մեջ կա այսպիսի մի տող, չներկայանելու դեպքում ձեզ կարող են անգամ ուժով բերման ենթարկել։ Արդյոք դա կարգավորում է, կարգավորված է այս ամենը օրենքով։
Այո, միանշանակ, առհասարակորեն դիրը սահմանում է, որ աշխատողը իր աշխատանքային պարտականություններից ազատվում է, պահպանելով իր աշխատատեղը, օրինակ, իր ընտրական իրավունքը իրականացնելիս, ինչպես նշեցիք, նախաքննության, դատարանի կամ դատախազի կանչով, որպես վկա, տուժող, մասնագետ, փորձագետ, ընթերական ներկայանալու դեպքերում, դոնորի իր պարտականությունները կատարելու դեպքերում, ինչպես նաև, եթե աշխատողների ներկայացուցիչն է և պետք է վերջինս դատարան ներկայանա որպես աշխատողների ներկայացուցիչ նշված դեպքում, այլ օրենքներով կամ այլ կողմերի համաձայնությամբ սահմանված դեպքերում ևս կարող է նախատեսվել այլ պարտականություններից ազատելու դեպքեր, սակայն իմպերատիվորեն նշված հիմքերի արկայության պայմաններում աշխատատողը աշխատեղը իր աշխատատեղը պահպանելով իր պարտականություններից աշխատանքային ազատվում է։ Որպես կանոն արեզդիրը սահմանում է, որ տվյալ դեպքում աշխատավարձը, միջին օրական աշխատավարձը պետք է փոխանցի այն հաստատությունը, կազմակերպությունը, որի կանչով աշխատողը իր աշխատանքային պարտականություններից ազատվում է։ Սակայն պրակտիկան ցույց է տալիս, որ ոչ մի խնդիր նման պայմաններում չի առաջանում գործատուն իր աշխատողին համապատասխանաբար վճարումը կատարում է հաշվի առնելով նշված հանգամանքները, հա, որպես վկա, օրինակ, վերջինս պարտավորությունն օրենքով սահմանված կարգով համապատասխան իրավասում առնի ներկայանալ վկայություն տալու դեպքերում։ Այո, մեր նախնական զրույցում դուք մի առիթով նշեցիք, որ երեխայի հորն էլ կարող է տրամադրվել արձակուրդ, սա ինձ համար անկեղծ ասած նորություն է, միգուցե բացեք փակը ձերս։ Այո, հայրության հետ կապված տրամադրվող արձակուրդն է, նոր, այսպես ասած, նորարարական ամրագրում է օրենսդրությամբ սահմանված, մասնավորապես օրենսդրի սահմանում է, որ հայրը երեխայի ծնվելու օրվանից 30 օրվա ընթացքում իրավունք ունի 5 աշխատանքային օր արձակուրդ վերցնել, ընդ որում նշված արձակուրդը վճարովի է հանձնվում, այսինքն նշված դեպքերում հայրը վճարվում է գործատուի կողմից համապատասխան միջին օրական աշխատավարձի չափով արձակուրդի օրերի համամասնությամբ։ Միաժամանակ նաև օրենսդրությամբ սահմանված են նաև չվճարվող արձակուրդի տեսակներ և հիմքեր ևս, օրինակ հղիության և ծննդաբերության արձակուրդում գտնվող կամ մինչև 1 տարեկան երեխայի խնամքով խնամքի արձակուրդում գտնվող կնոջ ամուսնու ևս տրամադրվում է, սակայն չվճարվող արձակուրդ, բայց ոչ ավել, քան 2 ամիս ժամանակահատվածով։ Հաշմանդամ աշխատողին է տրամադրվում նաև չվճարվող արձակուրդ կամ եթե աշխատողը հիվանդ ընտանիքի անդամի խնամելու նպատակով է արձակուրդ վերցնում, սակայն մի տարվա կտրվածքով չպետք է այն գերազանցի 30 օրը, 30 աշխատանքային օրը։ Նաև տրամադրվում է արձակուրդ չվճարվող ամուսնանալու դեպքում աշխատողի 3 աշխատանքային օր է տրամադրվում, ընտանիքի անդամի մահվան դեպքում թաղման հետ կապված գործողությունների իրականացման նպատակով ոչ պակաս 3 օր, ինչպես նաև օրենսդիրը նաև նախատեսել է, եթե պետք է ազգային, կրոնական կամ հիշատակի օր նշվի 1 տարվա կտրվածքով 4 օր, նման դեպքերում չվճարվող արձակուրդ է աշխատողին տրամադրվում։ Կարող է նախատեսվել նաև ավելի երկար ժամկետ կողմերի համաձայնությամբ, որ չպետք է գերազանցի 60 օրը, սակայն այն չի վերաբերվում հանրային ծառայողներին կամ հանրային ծառայություն իրականացնող այլ անձանց, որով օրենսդիրը սահմանում է, որ վերջինս 1 տարվա կտրվածքով առավելագույնը չվճարվող արձակուրդ կարող են վերցնել 30 օրվա կտրվածքով։ Լավ, իհարկե, շնորհակալություն այս բոլոր տեղեկատվության համար և պիտի ասեմ, որ դու հերթական անգամ մեր ընկնդրին Բաց TV-ի օրենքներին, օրենսդրության առնչվող հերթական այսպես բարձր որակի ծառայությունը մատուցեցիր և մեր ընկնդիրները անչափ գոհ շնորհակալ են, այդ մասին է վկայում նաև նրանց կողմից ստացվող արձագանքները, բայց մենք ունենք նաև մի քանի հարցեր, անհատական այսպես ասած, ինչը կարծում եմ, որ պետք է հնչեցնենք եթերում, տեսեք, Անահիտը այդ արարել է, որ հոր մահից հետո ժառանգության ընդունելու կապակցությամբ 6 ամսվա ընթացքում չի դեմել նոտարին, ժառանգության վկայագիր չի ստացել, բնակվում է հորը մինչև մահանալը սեփականության իրավունքով պատկանող տանը, հոր մահից հետո մեր նշված
Ham harceri e ca harcum, așa încă vernește asta, încă mulțumnere ca tare, gazi, ceri, electroenergia, e mult bolor țara e și unde am var. Minci ore să ai făcearul nere fix valțen, ca în făcearul nere pasta tăhtere. Arcioc, caroghe, vercină, tan se pan canatel, dar n-a dat amenințetul. Այո, կարող է, մասնավորապես ժառանգությունը ընդունվում է նաև փաստացի տիրապետման հիմքով ժառանգի կողմից, եթե մահանալու պահից 6 ամսվա ընթացքում ժառանգատուի վերջինս տվյալ գույքի պահպանման հետ կապված գործողություններ է իրականացրել, հա, մասնավորապես 3-րդ անձանց ոտնձգություններից է անշարժ գույքը պահպանել, իր հաշվին գույքի պահպանման հետ կապված ծախսեր է կատարել, ինչպես նաև եթե ժառանգատուի պարտքերն է մարել, Անայտի կողմից ներկայացված փաստարկներով նշված էր, որ ինքը էլեկտրաէներգիայի գազի մատակարարման, ինչպես նաև այլ փաստացի անգույքի հետ պահպանման հետ կապված ծախսեր է կատարել, եթե նշված ապացույցները առկա են եւ եթե նշված հանգամանքները իրականացվել են առնվազն 6 ամսվա ընթացքում, տվյալ անձի մահանալու պահից, վերջինս կարող է դիմել համապատասխան նոտարի, իրեն ժառանգությունն ընդունած ժառանգ ճանաչելու եւ ժառանգության իրավունքի վկայագիր տրամադրելու պահանջով, որպեսզի տվյալ ժառանգության իրավունքի վկայագրի հիման վրա իր անշարժ գույքի սեփականության իրավունքը կարողանա գրանցել կադաստրի կոմիտեում։ Եթե նոտարի կողմից համապատասխան բար իր պահանջը մերժվի, հա, օրինակ ապացույցները չբավարարեն ըստ նոտարի, ապա վերջինս կարող է դիմել դատական պաշտպանության անշարժ գույքի նկատմամբ իր սեփականության իրավունքը ճանաչելու պահանջով։ Մեր մշտական ունկնդիրներից Միքայելը հարցնում է. արդյոք իրեն սեփականության իրավունքով պատկանող շինության օտարելիս գնորդին է փոխանցվում անշարժ գույքով սահմանաբերված հողամասը ևս։ Այո, օրենսդրը սահմանում է, որ հողամասի սեփականատիրոջը պատկանող հողամասի վրա գտնվող շենքը կամ շինությունը օտարելիս այլ անձի են փոխանցվում, նաև տվյալ շենքի շինությամբ ծանրաբեռնված հողամասը ևս, ինչպես նաև հողամասի նկատմամբ բոլոր այն իրավունքները, որոնք անհրաժեշտ են տվյալ գույքը տիրապետելու կապակցությամբ։ Նշված դեպքում Միքայելի կողմից գնորդին շենքը շինությունը օտարելու արդյունքում օրենքի ուժով կփոխանցվի նաև շենքի շինության նկատմամբ գտնվող ծանրաբեռնված հողամասը ևս, ինչպես նաև բոլոր այն իրավունքները, որոնք անհրաժեշտ են տվյալ գույքի տիրապետման սպասարկման համար։ Ենթադրենք, իհարկե, շնորհակալություն այսօրվա մեր բացօրիցի համար, ես կարծում եմ մեր ունկնդիրները նույնպես համոզվեցին, որ իսկապես անչափ հմայիչ միանձնավորության հետ ենք մենք զրուցում Լև գրուպ փաստաբանական գրասենյակը ներկայացնող Լարիսա Բադասարյաններ, հերթական այցով այսօր հյուրընկալվել բաց թիվիում, սպասենք ձեզ նաև առաջիկայում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Բարեկամներ, դե դուք էլ մնացեք լավատես և հավատացեք, որ իսկապես կա մի հրաշալի գրասենյակ, Լև գրուպ փաստաբանական գրասենյակ, որտեղ ձեր բոլոր հարցերին կարող են տալ շատ այսպես անկեղծ, բավարարվող պատասխաններ և ամենակարևորը դուք գործ ունեք հիրավի պրոֆեսիոնալների հետ։ Այսօր այսքանը, ցտեսություն։